Զեկույցը պատրաստման փուլում է Աշոտ Մելիքյանը կոնկրետ թվեր չի ներկայացնում, բայց որ տարին բարդուլարված է եղել լրագրողների ու լրատվամիջոցների համար հստակ է, եղավ մի քանի ընտրություն այդ թվում խորհրդարանի, երբ արատավոր երևույթները ավելի նկատելի են դառնում։ Միայն խորհրդարական ընտրությունների ընտրաշավի և բուն ընտրությունների օրը ընդհանուր առմամբ 5 ֆիզիկական բռնություն էինք մենք արձանագրել և 27 տարատեսակ ճնշումների դեպքեր, այդ նույն միտումը շարունակվեց նաև Երևանի ավականու ընտրությունների ընթացքում, այնտեղ 3 ֆիզիկական բռնությունների և 5 ճնշումների դեպք է արձանագրել։ Ամենացայտուն օրինակներից մեկն է մատնանշում Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը։ 30 դպրոցների և մանկապարտեզների տնօրեններ, հիշեցնեմ, դատական հայցեր ներկայացրեցին Սուտ ԵՄ կայքի դեմ, որտեղ որ բացահայտում էր կարևոր հրապարակվել, և դրանով դատական գործեր դնդեմ լրատվամիջոցների իրքանակով հասցրեցին աննախադեպ ծավալի։ 2017-ին առաջընթաց չի արձանագրվել նաև նախորդ տարիներին գրանցված բռնությունների և հարուցված քրեական գործերի բացահայտումներում։ Էլեկտրիկ Երևանի, Սարիթաղում և Խորոնացի փողոցներում լրագրողների նկատմամբ բռնությունների մի մասը անտեսվեցին, որոշ գործեր էլ կարճվեցին։ Պաշտոնապես ամեն մի գործում 20-ից ավել տուժող լրագրող և օպերատոր ունենալը և այդքան քիչ մի քանի ուրեմն մեղադրանք առաջադրելը մենք պնդում ենք, որ համարժեք չէ։ Եվ ի դեպ ընտրությունների ընթացքում տուժած լրագրողների գործերով էլ մենք պատրաստակամություն չենք տեսնում իշխանությունների կողմից բոլոր մեղավորներին պատասխանատվության ենթարկել։ Երևանի մամուլի ակումբի նախագահը անդրադառնում է հեռուստատեսության թվայնացման հետևանքով ստվերում մնացած մարզային հեռուստաընկերությունների խնդրին։ Այստով մինչև այսօր պատրաստ չի այն դրական հնարավորությունները, որ տրամադրում է թվայնացումը հեռարձակման, այդ բոլոր հնարավորություններից Հայաստանը չի օգտվում, լրատվամիջոցների բազմազանությունը և նրանց հասանելիությունը լսարանին բարելավելու։ Եվ խոսքը գնում է և ժամանակին քննարկվող հայեցակարգի մասին, և օրենսդրական փոփոխությունների մասին, և վերջերս նաև մի քանի օր առաջ կամ մի քանի շաբաթ առաջ հերթական օրենքի նախագիծ, որը բոլորովին չի արտացոլում այն իրավիճակը կամ այն խնդիրները, որ պետք է լինեն, և առաջին հերթին այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ 2010 թվականից ոչ մի լուծում չի գտնված մի շարք տեղական հեռուստաընկերությունների գործնեության առումով։ Ժամանակին ասում էր, թե օրենք ամեն բան կկարգավորի, հիմա ունենք, այն սակայն խնդիրները շարունակում են մնալ, նկատում է Բորիս Նավասարդյանը։ Քրիստինե Սուքիասյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։